Մայրաքաղաքի ներքաղաքային հասարակական տրանսպորտի նոր երթուղային ցանցի պահանջներից ելնելով Երևանի քաղաքապետարանի Երևան Տրանսփակ բաժնետիրական ընկերությունում մայիսի 31-ին ըստ հաստատված ժամանակացույցի մեկնարկել են երթուղիների մրցույթները։ Գնահատման պարտադիր չափանիշների մեջ մտնում են մեքենայի տեխնիկական վիճակը, արտաքին տեսքը, ուղևորասրահի հարմարավետությունը, նստատեղերի անհրաժեշտ քանակը եւ այլն։ Երթուղիներ դուրս կգան բացառապես այն շարժակազմերը, որոնք մասնագիտական հանձնաժողովի կողմից առավել բարձր միավորներ կստանան եւ կհամապատասխանեն սահմանված չափանիշներին։ Հնարավոր թերություններ հայտնաբերելու պարագայում շարժակազմում անհրաժեշտ քանակի մեքենաներ չափավորելու դեպքում մրցույթը կհամարվի չկայացած։ Նման դեպքերում հայտարարվում է նոր մրցույթ, որը կանցկացվի 45 օր հետո, իսկ մինչ այդ երթուղին կշարունակի ազգամնակցության սպասարկումը այլ ռեսուրսների հաշվին համադրում ստանալու պայմանով։ Մինչև նոյեմբերի վերջ յուրաքանչյուր շաբաթ տեղի կունենա 4-5 երթուղու մրցույթ, որից հետո երթուղային ցանցը կստանա իր լիարժեք տեսքը եւ ըստայդնել կազմակերպեն ուղևորափոխադրումները։ Մենք ուզում ենք, որ մեր բնակչության համար այսուհետև նորմալ ավտոմեքենայի տրանսպորտային միջոցով սպասարկենք, նրա եւ ներքին կահավորվածությունը նորմալն է եւ արտաքին կահավորվածությունը։ Մրցույթների անցկացման ժամանակացույցին կարելի է ցանոթանալ Երևանի քաղաքապետարանի Yerevan.am պաշտոնական կայքի հայտարարություններ բաժնում։ Մրցույթների անցկացման օրերին կգալ երթուղիները այդ օրվա որոշակի ժամանակահատվածում չեն սպասարկվի, ինչի համար Երևանի քաղաքապետարանը կանխափայցում է քաղաքացիների ներողամտությունը։